ճարան տարածվում է սոցիալական պեսանապահության մեջ շերտերի անշուշտ պիտի առաջին հերթին ուշադրություն դարձնեի, բայց նաև չպետք է անտեսվեր ազատամարտիկները։ Շատ հետաքրքիր է, պարոն Առաքելյան, երկու ազատամարտիկները նստած եք, ինչ է արվել այս փուլում կոնկրետ ձեր համար։ Եթե չի արվել, ինչ առաջարկներ ունեք, և նաև հարցը շարունակեմ, կորոնավիրուսային այս համաճարակային այս փուլում իշխանության աշխատանքը, կազմակերպչական աշխատանքը, գործունեությունը կխնդրեի, գնահատեիք, խնդրեմ։ Շնորհակալություն կանչելու համար, նախ և առաջ ասեմ, միայն ինձ համար չի, ես հավատացած եմ և կարամապատրաստ եմ բանի պաշտպանության նախարարության սոցվարչության բոլոր ուրասմակ տվյալներով կարելի հավատացած, եթե ես սուտ բան ասեմ, թող ստուգ են, ոչ մին հաշմանդամ ազատամարտիկի, մի դրամ անգամ որպես ազատամարտիկի անվան տակ օգնություն չեն ցուցաբերել այս 3-4 ամսվա մեջ, և այս օրը չի բանանում, ոչ մին ազատամարտիկի, բացարձակ մշտապես ասում եմ ես, մեր վարչապետը Նիկոլ Փաշինյանը չի ընդունում և չի սիրում, 5 նամակ եմ գրած եղել ընդունելության, մինչև ասում ես պատասխան չեմ տեսնում, մտնում ես ընդե ասում ենք ծին դե գնալվա հասնի իրան, ընդունարանակոչում ինչ հանդե որ կա։ Ազատամարտիկները ես որ այնպիսի անտեսված են, որ Տեր Պետրոսյանի ժամանակից այսօր այդ ձևի անտեսված չի եղել։ Այն ժամանակ Վազգեն Սարգսյան կար տերությունները կռված տողոցը, գաղտնիք չեմ ասելու, օրինակ բոլորը ասում են, թե 10 միլիոն, 12 միլիոն հայություն են, բայց ազատամարտիկները ընդամենը եղել են, որտեղ գնդապետ մարտակ կարա հաստատի 20,000-ից ոչ ավելի մարդ մասնակցել, թող պատալու 25,000 մարդ են, 10 միլիոնից, հետ են ժամանակ, որ հայրենական պատերազմի ժամանակ 600,000 մարդ հայությունից 1 միլիոն կեսից մասնակցել, որից կեսից ավելին զոհվել են, 20,000 ազատամարտիկ պահելը ո՞րն է։ Այս ժամանակ, որ խոսում ենք, Վազգենն ասում է, լուսավոր վարչի բանը, սպարապետ ասում է, տղերք համբեր եք, լավ անելու, երգիր ենք բան։ Եկա, որ լավ պիտի լիներ Դիմիրճյանի հետ, Քոչարյանի մեհոնի հետ միասին, հիմի, որ ասում է շաբաթը, որ փաթի շուտ եկավ, եղավ է դեպքերը։ Եկա, Ռոբերտ Քոչարյանը, ես անձամբ օրինակ հանդիպած եմ եղել իրան, Սարգսյան Գրիշի հետ օրմեց։ Երկու հարց եմ տվել, մեր կյանքը ո՞նց հանել, մարդ ասեց, առաջի հերթին, խավար, սով, ցուրտ տարիները պիտի վերացնվի, նոր մտածելուն բոլորովին ձեր նորմալ կյանքով ապրելու եք։ Եկավ Քոչարյանից հետո Սերժ, ցավոք սրտի ես չեմ կարա իրան վատը ասեմ և շատ լավը ասեմ, որովհետև ես մենակ Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ 8 տարի գաղութ եմ նստել, այո, հանցագործություն եմ կատարել, ես նստել եմ գաղութ։ Իմ տանը վրան արձակված են եղել երեք հոգով, հանրակացանում վարձով ապրող, առ այսօր 28 տարի ապրում եմ վարձով, Ռուսաստանից եմ եկել, ես գնացել իմ հողը, Արցախ կռիվներին պատրաստվել բան, եկել եմ ստեղ, ստեղծել եմ, ելել եմ ասել, որ ասում եմ, փողոցներում եք, Անժելեզ, ուրիշ ինչ ձևի ասեմ, դու մի ազատամարտիկ կանի ասեմ, Նիկոլ Փաշինյանը կանչել է, ասել է, ես 100,000 վերկա կորոնավիրուսի համար, դեղա դիմակա բան արեք։ Ես չեմ կարում, օրի 5-ը տարնեմ, 4-ը տարնեմ սրանից, սպիրտ եմ դրել ջեբումս, մի շիշի միրց ես պչում եմ վրեն որ բան, չեմ կարող անում, թանաշ 4,000 տորշակ եմ ստանում, երկրորդը մի հաշման թամիննելով պատերազմի, բայց 90,000 դնում վրեն տանս վարձերի բանը փակում, վարձով ապրող եմ ես։